Հակակոռուպցիոն կոմիտեն կենտրոնական բժշկական հանձնաժողովի անդամի կողմից կաշարքի դիմաց զորակոչիկին պարտադիր զինծառայությունից ազատելու դեպք է բացահայտել։ 2023 թվականի ձմեռային զորակոչի անցկացման համար ձևավորված կենտրոնական բժշկական հանձնաժողովի անդամ ՀՇ-ն ՄՄ-ի միջնորդության պայմանավորվածություն է ձեռք բերել ակնաբուժական կլինիկայում հետազոտություն անցնող զորակոչի ԳՄ-ի հետ, վերջինիս պարտադիր զինվորական ծառայությունից ազատելու հարցի լուծման համար $6,000-ից $6,500 կաշարք ստանալու շուրջ։ Արդյունքում ԳՄ-ն ճանաչվել է ոչպիտանի և ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից։ Այլ զորակոչիկների պարտադիր զինվորական ծառայությունից ազատելու համար էլ նա ստացել է $4,000 և $1,100,000 դրամ։ ՀՇ-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Նախկին ֆինանսների նախարար և հարկային ու մաքսային գերատեսչության ղեկավար Գագի Խաչատրյանին և նրան տանիքին պատկանող $63 միլիոն արժեքությամբ առանձնատան բռնագանձման գործով Միացյալ Նահանգներում ստացված գումարը կարող է վերադարձվել Հայաստան։ Հաղորդվում է, որ սա Միացյալ Նահանգների արդարադատության նախարարության ավազակապետության հետ կապված ակտիվները վերականգնող բաժնի կողմից ներկայացված հայց էր, որը ստեղծվել է փողերի լվացման և ակտիվների վերականգնման վարչությունում։ Գյումրու երեխաների տուն Պուակում 2-ամյա երեխայի մահվան դեպքի առնչությամբ տեղեկություն է տարածվել, որ երեխան պետության խնամքին տեղափոխվել է 2022 թվականին անմիջապես ծննդատնից 2-օրական բնածին առողջական ծանր խնդիրներով։ 2024 թվականի օգոստոսի 2-ին մինչև երեխայի մահը հաստատության հերթապահ բժշկի և բուժքրոջ կողմից կատարվել են վերակենդանացման միջոցառումներ, կանչվել է շտաբ բուժօգնություն։ Վերակենդանացման միջոցառումները եղել են ապարդյուն, երեխայի մոտ գրանցվել է մահ, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն մահվան պատճառները պարզելու նպատակով։ Իրավապահները մտել են քրեական հեղինակություն Ալիկ Բանդուրյանի նորադուստի Ալիկի տուն և արգրավել վերջինիս հորը պատկանող գումարները։ Հաղորդվում է, որ տանը մեծ գումար է եղել, ինչը իրավապահներին խիստ կասկածելի է թվացել և այն արգրավել են։ Ֆազի սպանության անմիջական կատարողները լքել են Հայաստանի, հայտ են եկել ուշագրավ մանրամասներ։ Հանցագործություն կատարած խմբի անդամները մի քանի անգամ հանդիպել են Պրոշյան գյուղում գտնվող առանձնատանը, ապա երկու անձին կեղծ համարանիշներով Opel Astra Magnesia ավտոմեքենայով ուղևորվել են Երևան։ Շինարարների փողոցում գտնվող բուկմեյքերական գրասենյակից դուրս եկած Սերգեյ Գրիգորյանին պատկանող Toyota-ի ճանապարհը փակել և ինքնաձիգով կրակահերթ արձակել Սերգեյ Գրիգորյանի ուղությամբ, ապա ոտքով դիմել փախուստի և առանձին գնացել Պրոշյան գյուղի իրենց հավաքատեղի, որտեղ նրանց սպասում էին հանցագործության ղեկավարն ու կազմակերպիչը։ Արդյունքում Ռուստամ Ստեփանյանը ձերբակալվել է Պրոշյան գյուղում գտնվող իր տանը եւս մեկ կազմակերպիչ Նորնորքում գտնվող իր տանը։ Երկուսն էլ տեղափոխվել են քրեակատարողական հիմնարկ։ Հանցագործության անմիջական կատարողների Հարություն Սահակյանի եւ Սուրեն Գրիգորյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Բացահայտվել է Դիլիջանում տեղի ունեցած սպանությունը, պարզվել վիրավորների ինքնությունը, վիճաբանության ժամանակ Երևանի բնակիչ 38-ամյա Վահագն Հովակիմյանը դանակով հարվածել է Տավուշի մարզի բնակիչ 46-ամյա Հարություն Ղազարյանին, որից հետո Հ. Ղազարյանը վերցնելով նույն դանակը դրանով հարվածել և սպանել է Տավուշի բնակիչ 51-ամյա Արթուր Ուրիխանյանին, այնուհետև նույն դանակով մարմնական վնասվածքները պատճառել Վ. Հովակիմյանին, կասկածյալը քննիչի որոշմամբ ձերբակալվել է։ Սպանության փորձ փոքր վեդիում Արարատի մարզի 32-ամյա բնակիչը փոքր վեդիում գործող գարեջրատանը վիճել է իր մտերիմների, նաև 32-ամյա տղամարդու ծանոթների հետ։ Այնուհետև մի քանի անձանց հետ գարեջրատուն է գնացել նույն մարզի 26-ամյա բնակիչը, ով իր մերձավորին նեղացնողներին զենքով պատժելու վճռականությամբ ապօրինի զենքից կրակել է 32-ամյա տղամարդու կրծքավանդակի հատվածին։ 26-ամյա երիտասարդն իր հետ խմբի կազմում գործած մյուս անձանց հետ հեռացել է դեպքի վայրից, նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ 53 միլիոն դրամ տուգանք գլոբինգի նկատմամբ, մարդկանց մոլորեցնելով անբարեխիղճ մրցակցության համար։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովն արձանագրել է, որ Չինաստանից Հայաստանի օթային առաքումների համար 5-ից 10 օր աշխատանքային ժամկետ հայտարարելու պարագայում 2022 թվականի հունվարի 1-ից մինչև 23 թվականի ապրիլի 25-ը ընկած ժամանակահատվածում Չինաստանից Հայաստան իրականացված օթային առաքումների ընդհանուր թվի առնվազն 26%-ն առաքվել է հայտարարված 10 օրի առավելագույն ժամկետի խախտմամբ։ ՊԵԿ-ը բացահայտել է 3 կիլոգրամ քաշով կոկային տեսակի թմրամիջոցի մաքսանենկության դեպքը Դոմինիկյան Հանրապետությունից տարածիկ չվերթով Հայաստան ժամանած ՄՀ-ի ճամբրուկում հայտնաբերվել է 3 փաթեթ կոկային տեսակի թմրամիջոցի պարունակությամբ։ ՄՀ-ն կալանավորվել է, պարզվել է, որ Հայաստանը հանդիսանում է տարածիկ երկիր, թմրամիջոցի իրացման վայրն էլ Թուրքիան էր։
Երևանում խաբեությամբ գումար հափշտակելու նոր մեթոդ է արձանագրվել քաղաքային հեռախոսահամարներին, անհայտ անձանց կողմից զանգեր են ստացվել, որ այլ երկրներում գտնվող հարազատը իբր վթարի է ենթարկվել կամ իբր վթարի է ենթարկել այլ մարդում, եւ բուժման համար անհրաժեշտ է շտապ գումար փոխանցել։ Հիշյալ զանգերից հետո տվյալ քաղաքացիների բնակարանները անձինք են այցելել եւ նրանցից խաբեությամբ գումար վերցրել։ Ըստ ոստիկանությունում ստացված հաղորդումների խաբեությամբ քաղաքացիներից հափշտակել են մասնավորապես 16000, 20000, 30000 դոլար։ Հուլիսի 27-ից մինչև օրս Երևանում գրանցվել է նման եղանակով կատարված խարդախության 28 դեպք։